Վերադարձանք տաղավար եւ ժամանակն է արդեն զբաղվել հյուրընկալությամբ։ Այո, Հայաստանից դուրս ապրող մեր հայրենակիցները շարունակում են ուրախացնել իրենց հաջողություններով։ Այս օրերին Հայաստանում է ռեժիսոր Տիգրան Ներսիսյանը, ում «Վերադարձ դեպի Աշտարակ» կարճամետրաժ վավերագրական ֆիլմը հասցրել է մրցանակներ ստանալ տարբեր միջազգային փառատոններում։ Տիգրանը մեր տաղավարում է, ինչի համար մենք շատ ուրախ ենք, Գոռ։ Եվ շատ Դու ուրախ դիտել ենք։ ես։ Շատ, այո, ես երեկ դիտել եմ, Դիտել այո։ եք։ Եվ ինչ կարծիք ունեիք այդ Իսի, ֆիլմի մասին։ Նախ եկեք հասկանանք, որ Օշական գնալուց ես ամեն անգամ Աշտարակով անցնում եմ, այսինքն հարազատ բաներ եմ տեսել այդտեղ։ Բարի Տիգրան, բարև առավոտ։ ձեզ։ Բարև ձեզ, ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, հրաշալի։ Ես առհասարակ կուզեի մաղթել մեր մնացած բոլոր տաղանդավոր հայերին, որոնք որ ինչ որ կապ ունեն իրենց փոքրիկ հայրենիքի հետ, նկարել իրենց փոքրիկ հայրենիքի մասին ֆիլմեր, գրել իրենց փոքրիկ հայրենիքի մասին Չմոռանալ։ երգեր գրել, այո, այսինքն լինել, ոչ միայն լինել վերադարձ դեպի Աշտարակ, այլ վերադարձ դեպի Աբարան, վերադարձ դեպի Կապան, վերադարձ դեպի Ղրապան, Բերդ եւ այլն եւ այլն։ Ինչքան ժամանակ եք դրսում եղել եւ երբ վերադարձաք։ Ես 5 տարեկանից մենք դուրս ենք եկել, 5 տարեկանից տեղափոխվել ենք Ռուսաստան եւ հենց այդ ժամանակվանից շատ ուժեղ կապ կար համ Հայաստանի հետ, համ Աշտարակի հետ բնականաբար։ Երևի Կապ թե կարոտ։ Համ կապ, համ կարոտ, իհարկե ավելի ուժեղ կարոտ, որտեվ այդ վառ, այդ գույներով լի, ուրախությունով լի Հայաստանից հետո տեղափոխվել ցուրտ, տենց սառը Ռուսաստանը, դա շատ մեծ կոնտրաստ էր մեր համար, եւ հատկապես եղբայրս, մեծ եղբայրս Վարդանը շատ ծանր էր տանում, ես էլ դե բնականա տեսնում էի իրան եւ դա միգուցե ինչ որ իմ վրա էի տեղափոխում։ Արդեն կամաց-կամաց մեծանալով, մեծ տարիքում 15-16 տարեկանում ես ինչ որ խելագարվածություն էր իմ մոտ գալիս արդեն Հայաստանի հանդեպ, այդքան ուժեղանում էր այդ կարոտը, բայց բնականաբար ես այդ ժամանակ չունեի ֆիլմի հնարավորություն, որ իմ կարոտը տենց կարենամ արտահայտեմ, բայց կարոտը մնում էր, կարոտը մնում էր, մենք գալիս էինք մի ամիս ստեղ, մի ամիս այնտեղ եւ ճիշտն ասած ապրում էինք այդ մտքով, թե երբ ենք հետ գալու այդ մի ամիսը, Օրերը հաշվում եք, որ երջանիկ այո։ օրերը ապրելու, այո։ Եվ արդեն որ տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ, ես սկսեցի զբաղվել ֆիլմով, ես հասկացա, որ միգուցե իմ ուժեղ կողմերը հենց կապված են Հայաստանի հետ եւ ավելի մանրամասն կապված են Աշտարակի հետ։ Եվ շատ հետաքրքիր ստացվեց, երբ որ երկրորդ Արցախյան պատերազմը տեղի ունեցավ, այդ ժամանակ ինձ թվում է մենք բոլորս զգացինք, որ այդ իլյուզիան, որ ամեն ինչը ոնց որ ամեն ինչը սենց էլ շարունակվելու է, ոչ մի վտանգ չկա։ Այո, այո։ Ինձ թվում է մենք բոլորս զարթնեցինք Հասկացանք, թե ինչքան փխրուն է Այո, իրականում այո, այո։ աշխարհը։ Եվ ես զգացի այդ զգացմունքները հենց Աշտարակի հանդեպ, ես մտածում եի, ասում էի, լավ, բա եթե հանկարծ ես ինչ եմ անելու, ես ոնց կարող շարունակեմ իմ կյանքը։ Եվ այդ մտքերից կարոտը ինչ որ մի ուրիշ մասշտաբների հասավ, որ մի քիչ աբսուրդային էր դարձել, այսինքն ես կարող եմ կնոջս հետ զբոսնեի, ընկերոջս հետ զբոսնեի, ինչ որ ծառ տենայի, ասեի, վայ, էս Աշտարակ ա։ Ինչ որ մի հատ հոտ զգայի, ասեի, վայ, էս Աշտարակ ա, ինձ ասում էին, բայց էս Աշտարակի հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Եվ ես հասկացա, որ արդեն ես պետքա ֆիլմը նկարեմ, որ ուղղակի հանգստանամ։ Սկսեցի ֆիլմի նկարելով, բայց նաև այդ ժամանակ էլ ես մտածում եի, ասում եի, բայց ում է այս ֆիլմը ընդհանրապես պետք, Աշտարակի մասին ֆիլմ։ Աշտարակը, Հայաստանը շատ-շատ փոքրիկ է, որ իրա դու մեզ ասենք քարտեզի վրա ուրիշ երկրերի, ինքը շատ փոքր է, Աշտարակը ընդհանրապես չի երևում քարտեզի վրա։ Ես առաջարկում եմ, Տիգրան, նայենք մի փոքր հատված, ովքեր որ չեն Թիզերը տեսել, դիտենք, այո։ պատկերացում կազմեն, վերադառնանք ու շարունակենք։ Այո։ Ասում են, որ հին ժամանակներում Աշտարակում երեք քույրեր էին ապրում, որոնք երեքն էլ իրարից անկախ սիրահարված էին մի տղայի՝ Սարգիս անունով, եւ Սարգիսն էլ այդ մասին չգիտեր։ Եվ երբ երկու քույրերը, մեծ քույրերը իմանում են, որ իրենց փոքր քույրն էլ է նույն տղային սիրահարված, կարմիր ու ծիրանագույն հագուստներ հագած իրենց նետում են ձորից, նվիրաբերելով իրենց երջանկություն իրենց փոքր քրոջը։ Երբ քույրը իմանում է այդ մասին, շատ տխրում է եւ ինքն էլ իր երջանկությունը, այսպես ասած, չի կարողանում վայելել եւ ինքն էլ սպիտակ հագուստով իրեն ինքն էլ է նետվում ձորից։ Այդ մասին երբ որ իմանում է Սարգիսը, Նա էլ դառնում է ճգնավոր, որոշ ժամանակ անց ձորի եզրին հայտնվում են, մի կողմում հայտնվում են երեք եկեղեցիները, երեք քույրերին խորհրդանշող սպիտակավոր, ծիրանավոր եւ կարմրավոր, իսկ մյուս կողմում հայտնվում է Սուրբ Սարգիս եկեղեցին, որը կարծես այն Սարգիսի նման հսկում է հեռվից այդ երեք աղջիկներին։ Չնայած ողբերգական լինելուն, լեգենդն ինձ համար կախարդիչ էր։ Եկեղեցիներից ինձ հատկապես գրավեց Ծիրանավորը։ Կառուցված լինելով հեթանոսական տաճարի ավերակների վրա, բազիլիկ այս եկեղեցին կարծես Աշտարակի սիրտն է։ Պատմաբանները պնդում են, որ Ծիրանավորը 5-րդ դարի կառույց է, ինչն էլ ամենավառ ապացույցն է, որ Աշտարակը բազմամարդ վայր է եղել։ Ծիրանավորը որոշ ժամանակ ծառայել է մարդկանց որպես ամրոց և դիտակետ։ Միայն կարող եմ պատկերացնել, թե ինչեր են կատարվել այստեղ։ Հազարավոր տարիների պատմություն, որ հնարավոր է շոշափել ու զգալ։ Սովորաբար այսպիսի վայրերը այցելուներով լի են լինում, բայց այստեղ ես մենակ եմ իմ պատմության հետ։ Կարծում եմ, այստեղ կատարվածը հզոր ազդեցություն է թողել Աշտարակի վրա, որ հնարավոր չէ նկարագրել, այլ կարելի է միայն զգալ։ Երևի թե հենց այդ ուժն է պատճառը, որ Աշտարակն այդքան ձգում է ինձ դեպի իրեն, աշխարհի մյուս կետից։ Տիգրան, այն, որ ֆիլմում ձեր հիշողությունները, ձեր մանկությունը ամբողջությամբ կա ու պատմում է ձեր հոգեվիճակի մասին, դա պարզ էր։ Բայց այն, որ ֆիլմում շատ կարևորել եք նաև Աշտարակի տեսարժան վայրերը, արդյոք սա նաև միտում ունի շատ ու շատ Ամերիկայում բնակվող տուրիստներին դեպի Աշտարակ բերել։ Միանշանակ, միանշանակ։ Միշտ մենք լսում էինք, որ ոնց որ մարդիկ գալիս են Հայաստան եւ այդ կետերը կան, չէ՞, ասենք Գառնի Գեղարդ, Տաթև, Նորավանք, Խոր Վիրապ, բայց Աշտարակը երբեք չի նշվում այդ կետերից մեկը, բայց ինձ թվում է Աշտարակը ամենակարևոր կետերից է, որովհետեւ եթե արժանի է իրականում։ Միանշանակ։ Երբ որ մենք վերադառնում ենք եւ ուղղակի տեսնում ենք, թե որ թվերի կիսաբլած եկեղեցիներ են, դա շատ մեծ մշակութային արժեք է մեր համ պատմության համար, համ մեր համ դրսի ժողովրդի համար, համ ներսի ժողովրդի համար, եւ կարևոր էր իմ համար, որ ես դա հասցնեմ հատկապես ընդեղի հայության համար։ Ամեն անգամ դիտումներից հետո ես ասում եմ, որ անպայման Հայաստան այցելելուց այցելեք Աշտարակը, դա շատ կարևոր է։ Ես միշտ մտածել եմ, չէ, որ ամբողջ աշխարհում, օրինակ հիմա դա մեծ մշակույթ է, սերիալներ են նկարում, որոնք որ փոքրիկ քաղաքներում են, օրինակ Breaking Bad-ը Ալբուկերկը, եւ ֆիլմից հետո միլիոնավոր մարդիկ գնում են այդտեղ։ Հիմա ես միշտ մտածել եմ, սա վավերագրական ֆիլմ է, բայց չէ որ կարելի է նկարել ինչ-որ սերիալ, որը որ տեղի կունենա Աշտարակում, եւ որը որ կտեսնեն միլիոնավոր մարդիկ, չգիտեմ, Netflix-ում կամ Amazon-ում կամ Apple TV-ով։ Այսինքն պետք է նաև այդպիսի բաների մասին մտածել, եւ ես հորդորում եմ նորից եւ նորից բոլոր այն մարդկանց, որոնք որ ունեն այդ հնարավորությունները, օգտագործեն այդ հնարավորությունները, որովհետեւ սա իսկապես մեր երկիր մարդկանց բերելու գրավիչ է, եւ ինչքան ավելի շատ մարդ գա այստեղ, այդքան ավելի շատ ներդրումներ կլինեն, այդքան ավելի շատ անվտանգությունը կաճի եւ այլն եւ այլն։ Դա շատ կարեւոր է։ Տիգրան, եւ շնորհակալություն ձեզ, որ իսկապես այդ քայլը արել եք։ Սա ձեր անձնական պատմությունն էր։ Ինչքանով է այսօրվա մարդուն, պարզապես մարդուն, որը որ հայ չի, Ամերիկայի Միացյալ Նահանգների բնակիչ է, նորվեգացի է, Սոմալիի քաղաքացի է, ինչքանով է հետաքրքիր նրան ինչ որ անձի, փոքրիկ մարդու պատմությունը, այդ չեխովյան հերոսների հետ են եկել։ Ինձ թվում է մենք հիմա հենց այդ transition-ի մեջ ենք, որ արդեն հետ գնանք դեպի այդ փոքրիկ գլոբալից դեպի գլոբալից փոքրիկը, որովհետև ինձ թվում էր, որ իմ այս պատմությունը ունիկալ է, ինչ որ միայն իմ մասին է, իմ Աշտարակի սիրո մասին է, բայց ֆիլմը հանելուց հետո ես հասկացա, որ դա ինչքան կարևոր էր ուրիշների համար դիտել, հետ գնալ իրանց փոքրիկ աշտարակները, հենց ասենք մարդիկ եմ ես հանդիպել, որ հենց Աշտարակից, որ իրանք ֆիլմը նայելուց ընդհանրապես ինչ որ խելագարվել են, որ վայ, այս ինչ որ մեկը իմ պատմությունն է նկարել, սակայն ես իմ մասին էի նկարում, բայց Գոռ ջան, ուզում եմ հետ գնամ ձեր մտքին, որ ասեցիք, ֆիլմերը կարան փոխեն համ քաղաքներ, համ երկրեր։ Ինձ թվաց թե դուք իմ մտքերը մի քիչ փորձեցիք կարդալ, որովհետև հաջորդ ֆիլմը արդեն լինելու է լիամետրաժ ֆիլմ, որը ոչ թե լինելու է Աշտարակի մասին, այլ 80%-ով տեղի ունենալու Աշտարակում։ Անպայման չի լինի Աշտարակի մասին, նա պարզապես պետք է այդտեղ լինի։ Այո, գեղարվեստական լիամետրաժ ֆիլմ, որի վրա ես արդեն սկսել եմ աշխատանքը եւ որը որ գալիս է նույն այդ կարոտի տեղից, որ ես անընդհատ ուզում եմ ցույց տալ Աշտարակը, որովհետև իսկապես գեղեցիկ վայր է, որը որ լի է կինոյի տեսակետից տարբեր լոկացիաներով, անվերջ լոկացիաներով, կա հին 5-րդ դար, կա սովետական, կա թազա 21-րդ դար, որ ուղղակի սենց գլուխդ մի քիչ մի 5 գրադուս սենց ես նայում, սենց ես նայում, դա ինչ որ թազա լոկացիա է։ Տիգրան, ինչ հաջողություններ է գրանցել այս կինոն։ Այո, ուր եք տարել, ինչ փառատոներ եք հաղթել։ Ինչ մրցանակներ։ Հենց ամենասկզբից, որ ֆիլմը հանեցի, իմ հետ կապնվեց մի միություն, որը կոչվում է Armenian Film Society, կարծում եմ բոլոր ֆիլմի հետ կապված մասնագետները կճանաչեն, եւ Արմենն ու Մերի Կարաօղլյանները առաջարկեցին դիտում կազմակերպել։ Ես էլի զարմացած, ես չէի հասկանում, թե իրանք ինչու են հետաքրքրված ֆիլմի Իմ Աշտարակով։ Հա, իմ Աշտարակով, իմ սիրով Աշտարակի հանդեպ։ Կազմակերպեցինք դիտումը պրեմիերան, որը տեղի ունեցավ Գլենդելում, եւ այդ դիտումից հետո, որը բնականաբար շատ լավ պոզիտիվ ստացավ արձագանքներ, իրանք ինձ առաջարկեցին միանալ ֆիլմին որպես պրոդյուսերներ, որ կազմակերպենք ուրիշ դիտումներ, որ ֆիլմը կարենա ունենա տարածում, գտնի թազա հանդիսատեսին, եւ ունեցանք դրանից հետո ունեցանք բազմաթիվ դիտումներ, ֆիլմը ցուցադրվեց UCLA-ում, USC-ում, տարբեր Լոս Անջելեսի համալսարաններում, եւ ես ստացա հնարավորություն ունենալ ունիկալ հանդիսատեսի հետ շփում, որ սովորաբար կարճամետրաժ ֆիլմերը այդքան չեն ունենում, իրանց ցուցադրում են ուրիշ կարճամետրաժ ֆիլմերի հետ, բայց ես կարելի է ասել 10 դիտում ունեցա, որ ամեն դիտումից հետո մենք շփվում էինք, ես ստանում էի այդ կարևոր էներգիան հետ, որ ես ներդրել էի ֆիլմի մեջ, որ շատ շատ կարևոր է, որ կարենաս շարունակես, կարենաս ստեղծագործես։ Ֆիլմը ստացել է լավագույն դոկումենտալ կարճամետրաժ ֆիլմ մրցանակը Նուր փառատոնում, որը տեղի է ունենում Տորոնտոյում։ Ֆիլմը ցուցադրվել է Holy Shorts փառատոնի ժամանակ Chinese տիտրում, որը որ շատ սիմվոլիկ, շատ կարևոր տիտր է, կինոդահլիճ է Միացյալ Նահանգներում։ Ես կասեի, որ ամենակարևորներից մեկը եւ հայերեն կուլտային ասում են, կուլտովый։ Լավ, սա կուլտային, սակրալ վայր է Ինձ հուշեցին, որ ասում են։ Так։ Եվ ինձ անընդհատ թվում է, որ արդեն ֆիլմի կյանքը հեսա մոտիկանալու է ավարտին, որը որ բնականաբար մենք դնելու ենք օնլայն, որ մարդիկ դիտեն, բայց ինչ որ էլի եւս մի դիտման Այ դրա մասին էի ուզում հարցնել, երբ կարող են մարդիկ արդեն դիտել օնլայն, երբ որ այդ փառատոնյան կյանքը երբ է ավարտվելու։ Շուտով ունենք եւս մի մեծ դիտում Միացյալ Նահանգներում, եւ դրանից հետո արդեն ֆիլմը լինելու է հասանելի օնլայն, որ մարդիկ կարենան մտնեն, դիտեն եւ հույսով։ Որովհետեւ մենք ծանոթի միջոցով դիտել ենք արդեն, արտասվել ենք, բայց ես իսկապես շատ հուզիչ էր։ Գոռ, ես ուզում եմ նաև այն մասին խոսել, որ կարծում շատ սիմվոլիկ էր, երբ մի քանի օր առաջ հենց Աշտարակում կինոդիտումը տեղի ունեցավ։ Աշտարակցիներն էլ։ Այո, սա կարծես շատ սիմվոլիկ էր, ոչ թե Հիմա Երևանում։ պատմի աշտարակցիների էմոցիաների մասին։ Գիտեք, շատ, չգիտեմ հայերեն այդ բառը ոնց է, բայց սյուրռեալ էր իմ համար։ Մենք հասկացանք։ Ցույց տալ ֆիլմը Աշտարակում։ Իմ համար կարելի ասել ամենակարևոր դիտումն էր, որովհետև ֆիլմը ապրեց իր այդ կյանքը հետ եկավ, որտեղից որ նա սկսվել է։ Այո, այո, եւ ես չգիտեի էլ նաև ինչ սպասել, ես չգիտեի մարդիկ ինչ կասեն ֆիլմին, բայց երբ որ պրծավ ֆիլմը եւ ես արդեն դուրս եկա բեմ եւ տեսա մարդկանց արցունքները, ես հասկացա, որ միգուցե ֆիլմը հաջողվել է։ Եւ համ շատ հուզիչ երեկո էր, որ պապիկս ֆիլմում նկարված, մենք իրար հետ էինք դիտում, ես տեսնում էի իր զգացմունքները, համ բոլոր այն ֆիլմի հերոսներն էին եկել, իսկապես հեքիաթային դիտում էր, որ անպայման պետքա տեղի ունենար եւ որ վերջապես տեղի ունեցավ Աշտարակ քաղաքում։ Հիանալի։ Սովորաբար ռեժիսորները նկարում են նաև ֆիլմ ֆիլմի մասին, բայց այստեղ կարելի նկարել ֆիլմ ֆիլմի դիտման մասին։ Նկարել ենք։ Տիգրան, դուք խոսեցիք նաև UCLA մասին, որտեղ որ ավելի ջահել սերունդը սովորում է եւ տեսել է կինո հայկական ռեժիսորի կողմից ներկայացված այն էլ Աշտարակի մասին։ Ու գիտեմ, որ շատ ու շատ աշակերտներ կան, ովքեր հենց հայ են։ Այ երեխաներ, ովքեր միգուցե հենց ծնվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այ ինչպիսի մոտեցում նրանք ունեցան, ինչպիսի զգացողություններ։ Գիտեք, իրանց համար էլ էր դա ֆիլմը ունիկալ, սենց ասած, բացահայտում պերսպեկտիվ Հայաստանի հանդեպ, որովհետև իրանք ապրում են Հայաստանով, հատկապես այն երիտասարդները, որ Հայաստանում չեն ծնվել, բայց այդ կապը ինձ թվում է, այդ կապը մեր ԴՆԿ-ի մեջ է, որ կապ չունի ծնվել ես թե չես ծնվել, կապ չունի նաև այցելել ես թե չես այցելել, դու ապրում ես այդ կարոտով ու ապրում ես այդ սիրով եւ մարդիկ ինձ, ասենք, 3 տարի առաջ դիտում ենք ունեցել, հիմա կարող է email ստանամ, ասեմ, խնդրում եմ, այս ֆիլմը ուղարկի, որտեվ ես այդ առաջի անգամ տեսել եմ, մի անգամ էլ եմ ուզում դիտեմ, եւ ես բնականաբար շատ ուրախանում եմ եւ ուղարկում եմ։ Շատ նման դիտումներ ենք ունեցել հենց հայ երիտասարդների հետ, ում վրա ֆիլմը թողել է իր ազդեցությունը։ Տիգրան, ես խնդրում եմ մի քիչ պատմենք ձեր կրթության մասին եւ դուք շարունակական ինչ է լինելու հաջորդ ֆիլմը, հասկացանք Աշտարակի մասին, իսկ հետո էլ ավելի գլոբալ Հոլիվուդ, Netflix, ինչ։ Կրթությունս իմ սկսվեց հենց տեղափոխումից, տեղափոխվելուց Միացյալ Նահանգներ եւ ճիշտն ասած մենք չենք էլ պլանավորել, մենք երբեք չենք էլ մտածում, որ դա տեղի է ունենալու, ինչ որ սենց ուղղակի ստացվեց, մայրս շահեց green card եւ մեծ եղբայրս ասաց, եթե ուզում եք, որ Տիգրանը սովորի, իր երազանքը կատարվի, որ ինքը կինոյի գծով սովորվի, դուք պետքա տեղափոխվեք։ Մանկուց ունեցել եք այդպիսի երազանք։ Ունեցել եմ, այո, բայց ես ոնց որ ռեալ չէի նայում, որովհետև տենց դա ուղղակի թվում էր, որ երազանք է, ոնց որ բոլորս էլ երազանք ունենք, բայց երբ որ տեղափոխվեցինք Միացյալ Նահանգներ, ես հասկացա, որ հիմա դա արդեն հնարավոր է, որ երազանքս կատարվի։ Ես միանգամից հասկացա, որ համալսարան եմ ուզում այցելեմ, բայց ես չգիտեի նաև, թե ինչ տոկոս են ընդունում, տոկոսային, հա, ես դիմեցի, ինձ վերցրեցին եւ պարզվեց, որ 0.7% էր շանսը, որ կստացվի ընդունվել, այսինքն Որ համալսարան։ UCLA, UCLA ֆիլմի դպրոցն եմ այցելել եւ դա իհարկե մենտալիտետ փոխող փորձ էր իմ համար։ Ես տեսա այնց բաներ, որ երբեք չէի էլ պատկերացնում, փոխվեց իմ համ մտածելակերպը, համ իմ իմ Աշխարհահայացքը։ Աշխարհահայացքը, այո։ Ֆիլմի ռեժիսուրա։ Ֆիլմի ռեժիսուր, այո։ Սա ձեր առաջին կարճամետրաժ ֆիլմն է, որը որ բոլորը տեսան։ Մինչև այդ ինչ է եղել, ինչ եք նկարել մինչև այդ, որն են եղել ձեր կուրսային աշխատանքները եւ ապագան, ինչ եք, ինչպես եք պատկերացնում։ Մինչև այդ ես էքսպերիմենտալ ֆիլմ եմ սիրում, ես սիրում եմ ոնց է կարելի ասել, որ այո, քո մեջի կյանքը արտահայտելու, Վերադարձ աշտարակն էլ ունի այդ էլեմենտները, բայց ես ավելի խորն եմ սիրում պսիխոլոգիայի ձևով մեջ ուսումնասիրել։ Մինչև այդ նկարել եմ ֆիլմ, որը դեպրեսիայի մասին է հայկական Լոս Անջելեսի կյանքի մեջ, որը ինձ թվում է այն բանից է, որ շատ չի քննարկվում, բայց կա։ Բայց միանշանակ կա մեր, մենք բավականին ծանր ազգ ենք, մենք դա ունենք մեր մեջ։ Թե գիտեք, ճիշտն ասած չգիտեմ ապագայի առումով ինչ ա լինելու, որ ուղղությունով ա գնալու, ես սենց ասած ոնց զգում եմ, տենց էլ անում եմ, ես չեմ փորձում ստեղծել արհեստական հնարավորություն պրոյեկտների իմ համար, որոնք միգուցե կտանեն առաջ Հոլիվուդում, միգուցե կստացվի Netflix։ Ես ավելի շատ փորձում եմ լինել ճիշտ ինքս իմ հանդեպ։ Աշխատում եք ինքնաարտահայտվել։ Այո, այո, եւ հենց Վերադարձ աշտարակը դրա արդյունքն էր, որ ես մնացի, որովհետեւ ես ինքս ինձ շատ էի հարցնում, ասում էի, լավ, ով ա նայելու այս ֆիլմը, ում համար եմ ես այսքան այս աշխատանքը Դե տեսաք, որ բայց պարզվեց։ Բայց եթե Netflix գնաք, չմոռանաք էլի իմ մասին, ես ուզում եմ անպայման կինոյում նկարվեմ, Գոռ, գիտես, դա իմ երազանքներից է։ Ինձ թվաց, որ ասեք, որ նայես։ Հա, ուզում ես նկարվես, նկարվի, ինչ։ Մտվում հրավիրում, Գոռ։ Իսկ Տիգրանը, եթե գնա, շանսերը շատ են։ Netflix-ի Matrix-ի տերը հիմա մեզ դիտում է, Նելի, կարող ես դիտել Matrix-ի տիրոջը։ Շնորհակալություն, Տիգրան։ Ես վստահ եմ, որ դիտողներ շատ կան ու շատ են դեռ լինելու։ Սա մի ֆիլմ է, որը որ յուրաքանչյուր հայ, ով ապրում է Հայաստանից դուրս, կկպնի իր սրտին ու ինչպես ասեցիր դու, կգտնի իր փոքրիկ աշտարակը։ Մեկը Աշտարակից է, մեկը Ապարանից է, մեկը Սյունիքից է, կապ չունի, բայց յուրաքանչյուրը իրեն կարող է գտնել այս ֆիլմի մեջ։ Եվ շատ կարևոր է, որ դու չես մոռացել քո նախնիներին, քո ընտանիքը ու քո մանկությունը, որպեսզի յուրաքանչյուր հայ հիշի իր մանկությունը, իր նախնիներին, միգուցե սա էլ կդառնա առիթ վերադառնալ Հայաստան։ Մաղթում ենք քեզ կանաչ ճանապարհ, Կանի փառատոնի ոսկե արմավենին, չգիտեմ, Օսկարներ եւ այլն եւ այլն։ Ինչ ցանկություններ ունես եւ վերջը վերջով կարողանաս ինքնաարտահայտվես։ Դա ամենակարևորն է։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրն է ռեժիսոր Տիգրան Ներսիսյանը, ով «Վերադարձ դեպի Աշտարակ» կարճամետրաժ ֆիլմներ Միջից մի ներկայացնում։ Գաղտնիք բացեմ, միգուցե միայն ես եմ այդպիսի խփնված այս աշխարհում, բայց ես ունեմ երեք սիրված բառ՝ հայերենում, անգլերենում եւ ռուսերենում։ Ո՞րն է։ Հայերենում դա աշտարակն է, ռուսերենում башня, անգլերենում tower։ Ու ես ինչ մոգական ուժ եմ, այդ երեք բառ անհասկանալի, փոքրուց, երբ որ սկսել եմ խոսել սովորել, իմ համար դա ինչ որ մոգական բառեր է։ Աշտարակ, башня ու tower։ Չգիտեմ ինչ է այդպես։ Մտածեք, Զիգմունդ Ֆրոյդի ականջը կանչի։ Գովազդ Շանթի եթերում։ Այսօր դեռ կխոսենք ֆիլմերից, կինոաշխարհից եւ Կանի փառատոնից, որտեվ Տիգրանը շատ լավ թեմա բացեց եւ իսկապես օրը շատ լավն է այսօր։ Այո, հիմա լսենք լավ երաժշտություն, Գոռ։ Լավ օրերին լավ երաժշտություն։ Գնացինք։ Հրաշք Էրիկ Կլեպտոն էր մեր եթերում եւ շարունակում ենք խոսել երաժշտության մասին, չէ որ մենք ունենք ազգային երաժշտական գործիքներ, Այո, շարունակում ենք ներկայացնել մեր ազգային նվագարանները։ Պարբերաբար ձեզ պատմում ենք սրինգի մասին, արդեն պատմել ենք, հիմա եկել է քանոնը։ Այո, այսօր խոսելու ենք քանոնի մասին։ Քանոնը հայկական ազգային հինավուրց նվագարան է։ Այսօր խոսելու ենք քանոնի մասին։ Զի, բայց հիմա նայ, օրինակ, տենց որ ասում ենք հնավուրց է համաձայն, բայց իրականում ոչ միայն հայկական, իհարկե։ Նույնը հենց սրինգին էլ էր եւ շվին էլ էր վերաբերվում, որովհետեւ քանոնը հին Հունաստանում էլ ունեին քանոն նրանք իրենց տեսքով, բայց եկեք տեսակներ կան, որոնք որ մենք ասում ենք, որ սա հայկական է։ Եկեք պարզենք, թե որն է հայկական քանոնը եւ բացահայտենք վերջը-վերջով Հայաստանի քանոնի գաղտնիքը եւ հիշեցնեմ, որ մինչեւ 60-ական թվականները քանոնի վրա նվագում են բացառապես կանայք։ Տղամարդիկ։ Իսկապես։ Տղամարդիկ։ Իսկ հիմա Բայց ինձ մոտ տպավորություն էր, որովհետև ես միայն տեսել եմ կանանց, ովքեր նվագում են։ Որովհետև դու այդքան հին չես, դու երիտասարդ ես։ Այսինքն երբ որ ես ծնվեցի, արդեն այդ կանայք։ Իսկ ի սկզբանե դա պարտադիր տղամարդ էր նվագում, պատկերացնում ես։ Իսկ հիմա շատ իրավիճակը փոխվել է իհարկե, եւ կան մարդիկ, որոնք որ այդպիսի հեղափոխություններ, հայկական կանոնական ֆեմինիստական հեղափոխություններ տեղի ունեցել։ Լավ, հիմա տեսենք կանոնի մասին մանրամասները։ Դուք եք ղեկավարում, չնայած որ դուք տղամարդ եք։ Դիտենք։ Ահա, վերադարձանք, իմացանք շատ ավելի բաներ, քան գիտեիք մինչև այդ։ Այո։ Հիմա պետք է մարսել այդ գիտելիքները։ Իսկ ինչով է պետք այն մարսել։ Գովազդով։ Ահա, գովազդ Շանթի եթերում։ Վերադարձանք գովազդից եւ իհարկե այսօր մի ծկլ եմ խոսացի ֆուտբոլից, հիշեցնեմ, որ վաղը ուրեմն ազգերի լիգայի կիսաեզրափակիչներն են սկսում։ Դա նշանակում է, որ մեր բոլորի ընտանիքներում վաղը եւ վաղը չէ մյուս օրը, դե դիմացեք, ոչինչ, քիչ մնաց։ Շատ սպասված օր է լինելու։ Պորտուգալիա, Գերմանիա, իսկ այն մյուս օրը Ֆրանսիա, Իսպանիա, ահա թե ինչ է կատարվելու։ Այո, ահա թե ինչ է մեզ կատարել։ Դա ամսի 4-ին եւ 5-ին, այսօր դեռ կարող եք հանգիստ վայելել երեկոները ձեր սիրելի ամուսինների, տղաների հետ, որոնք որ զբաղված չեն լինի Ովքեր դեռ նյարդայնացած չեն։ Դեռ, այո։ Այո։ Շարունակենք պտտվել աշխարհի շուրջը։ Այս առավոտ շրջելու ենք աշխարհի առավել անվտանգ երկրներում։ Դիտենք տեսանյութը։ Իմիջիայլոց հիշեցնեմ, որ Հայաստանը շատ ու շատ ցուցակներում, Այո, ես համամիտ եմ։ Եւ Երևան քաղաքը։ Այո։ Անվտանգ է համարվում։ Ինչքան ավելի անվտանգ կլիներ, եթե մենք այլ հարևաններ ունենենք, պատկերացնում եք։ Այո։ Լավ, գնանք եւ ծանոթանանք անվտանգ երկրների առօրյայի հետ։ Վերադարձանք հրաշք ճանապարհորդությունից, երկրների ցուցակը բավականին երկար էր, ոչ բոլոր երկրներում ենք դեռ եղել, Գրեթե մեծամասնությունում չենք եղել։ Ահագին բաներ կա անելու առջևում, մտածելու բան կա։ Մտածելու բան կա։ Դրա համար առաջարկում եմ լսել լավ երաժշտություն, այդ ընթացքում ես եւ դուք կմտածենք, Գոռ։ Չէ՞։ Այո։ Բոլոր փոփոխությունները մեր կյանքում սկսում են հենց մտածելուց։ Երաժշտություն մտածելու համար։ Քրիստինա Ագիլերա, այդպես էր նրա անունը, ազգանունը։ Մի փոքր ավելի էս վերջին տարիներին մեծացել է, ծերացել է, բայց միևնույն է, ձայնը տարբերվող։ Չէ՞ որ ոչ բոլորը կարող են ձեզ նման մնալ։ Օй, Գոռ, շատ շնորհակալ եմ։ Երիտասարդ, գեղեցիկ։ Ի դեպ, ես ու Քրիստինան նույն տարիքի ենք։ Նույն դասարանից եք։ Նույն դասարանից ենք, ցավոք։ Ես չեմ ավարտել Դիսնեյի դպրոցը երաժշտական, բայց ինչևիցե։ Բայց քո դպրոցն է վատը չէր։ Շնորհակալություն, Գոռ, շատ զգացված եմ։ Գովաստ Շանթի եթերում, մնացեք մեզ հետ, հիշեք ձեր դասարանցիներին այս պահին, ինչու ոչ։ Վերադարձանք Գովազդից եւ չմոռանանք, որ արդեն հունիսի 3-ն է եւ շուտով, այսինքն, չէ, մի րոպե, Սյունիքում արդեն հաստատ կա։ Ծիրան։ Ծիրան։ Շուկաներում էլ արդեն կան, իհարկե, ինչպես գիտենք, մսի գնով, բայց կա։ Նայած միս։ Թանկ մսի գնով ես կասեի, այո։ Շուտով էժան մսի գնով կուտենք ծիրան, բայց եկեք չմոռանանք, որ իսկապես ծիրանը մեր, այ հաստատ էս մեկը կարող ենք ասել, որ մեզանից է սկսել եւ մենք ենք ամենա ծիրանատնկ, ծիրանակեր եւ ծիրանասեր ազգը։ Ահա, ծիրանը Հայաստանում հայտնի է եղել դեռևս հնագույն ժամանակներից։ Անգամ ծիրանի լատինական Prunus armeniaca անվանումն է հուշում, թե ինչքան հայկական է այս միրգը։ Այն այստեղ աճեցրել է այնքան վաղուց, որ անգամ կարծիք կա, թե այն առաջացել է հենց Հայաստանում։ Հնէաբանական պեղումների արդյունքում Գառնիում հայտնաբերվել է ծիրանի կորիզ։ Շատ գիտնականներ նաև պնդում են, որ Ալեքսանդր Մակեդոնացին ծիրանը Հայաստանից տարել է Հունաստան, ներկայացնելով այն միջերկրածովյան տարածաշրջանի ամենահամեղ մրգերից մեկը։ Բայց արի մենք հիմա դիտենք տեսանյութը եւ ապացուցենք, որ բացի որ այն առողջ է, այն նաև գոռ Ինչ։ Հայկական է։ Հա, դիտեմ։ Դրա մասին ամենասկզբից ասացի։ Բայց տեսնում ես, շատ ու շատ ու շատ մեր հարևաններ այդպես են հռոմեացիները կոչի այդ միրգը, եւ ասել է Տրդատը ծիրանը կերել է, գցել է սեղանի տակ, իսկ հետո հետո գցել ենք այդ Տրդատի գցած կորիզներ փաստորեն։ Լավ, տեսնենք թե ինչքան առողջարար է ծիրանը նաև։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձանք ծիրանի համով եթեր, այո, կամ պոստ համով։ Եվ հետաքրքիր է, որ հիմա մենք խոսենք մի մարդու մասին, որը որ համոզված եմ կերել է հայկական ծիրան։ Համոզված եմ կերել է հայկական ծիրան, որտեվ այս տարածաշրջանում նա ուներ բիզնեսներ։ Խոսքը Ալֆրեդ Նոբելի մասին է, որը որ աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկն էր, մարդ, որը որ հորինեց դինամիտը, մարդ, որը որ առաջիններից էր, որ հասկացավ մեր Մանթաշևի հետ միասին, թե ինչ ապագա ունի նավթը, եւ մարդ, որը որ մեր Մանթաշևի հետ շատ, շատ, շատ վեճեր են ունեցել իրար հետ, բայց նաև նստել են մեկ սեղանի շուրջ եւ համոզված եմ, որ հենց այնտեղ Մանթաշևը ասել է, Ծիրան, Աֆո։ հյուրասիրեմ քեզ։ Ծիրան կեր, Աֆո, ծիրան կեր, հետո փողից կխոսենք։ Խոսքը իհարկե Ալֆրեդ Նոբելի մասին է եւ այսօր կբացահայտենք Ալֆրեդ Նոբելի ֆենոմենը, մարդ, որը որ ամբողջ կյանք եղել է պատերազմի դեմ, բայց որի մահվանից հետո իր 95 գործարաններում արտադրել են ուրեմն պայթուցիկ նյութեր։ Պատկերացնում եք, այդպիսին է կյանքը։ Դե լավ, բացահայտենք Ալֆրեդ Նոբելի ֆենոմենը։ Գնացինք։ Այսպիսին էր Ալֆրեդ Նոբելի ֆենոմենը։ Հուսանք, որ դուք կշարունակեք ուսումնասիրել նրա կյանքը, հետաքրքիր է բավականին եւ ուսուցողական բաներ ահագին այնտեղ կան։ Իսկ այժմ Գովազդ Շանթի եթերում։ Վերադարձանք գովազդից հետո եւ ժամանակն է ինչ որ նոր բան իմանալ կամ վերհիշել այն ամենը, ինչ իմացել ենք շատ շուտվանից։ Մոտ 70 միլիոն տարի։ Ահա այսքան է պատմության մեջ տևել մի ժամանակաշրջան, որը կոչվում է Կեմբրիական։ Որն է այն ու ինչպես է այն ընթացել, կդիտենք այն տեսանյութում, որը պատրաստել ենք հատուկ ձեզ համար ի գիտություն շարքում։ Մենք դեռ չկայինք այդ ժամանակ, բայց երկրագնդի վրա ահագին հետաքրքիր բաներ էին տեղի ունենում եւ հետաքրքիր բնակչություն կար եւ կարծես թե առանց մարդկությանը լավ էլ ապրում էին։ Ապրում էին։ Գնացինք դեպի անցյալ։ Ինչքան անցյալ։ 70 միլիոն տարի առաջ, պատկերացնում եք, գնացինք։ Շատ արագ վերադարձանք անցյալից։ Բայց արդեն նաև գնում ենք։ Փաստորեն արդեն մենք ապրեցինք 70 միլիոն տարի։ 70 միլիոն տարի պլյուս 2 ժամ։ Պլյուս 2 ժամ, Այո։ բայց ինչպես տեսնում եք, մենք մնացինք այնպես, ինչպես Թարմ։ որ 2 ժամ առաջ էինք։ Պլյուս մինուս, այո։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, մաղթում ենք ձեզ ամենալավ, գեղեցիկ, ամառային, տաք, հիշողություններով լի օր։ Իսկ դուք մնացեք Շանթի եթերում, քանի որ ամենագլխավոր լուրերը արդեն սկսվում են։ Ցտեսություն, կհանդիպենք վաղը։ Ցե։